Հակոբյանը 6 տարեկան է, ունի իր աշխարհ հայացքը և լուրջ խոհերն իր շուրջը կատարվող իրադարձությունների մասին։ Մանկական անաղարտությամբ մեկնաբանում է Պուտինյան քաղաքականությունը, ադրբեջանական սադրանքների պատճառը և իր շատ իրականանալի երազանքների հնարավորությունը։ Չգիտի պատերազմն ինչ է, բայց լավ հիշում է ապրիլյան օրերի զգացողությունները։ Ասում է, ոչինչից էլ չի վախեցել։ Լուրը դու ո՞նց հարար այդ պատերազմի լուրը։ Պատերազմն ու լուրը դա ինչա։ Պատերազմը ինչա ատե տալի պրոստո ասե։ Վեր ապրիլի մահ ասեք էս գարնանը, վեր կրիվա էլալ, դու տա գիտացալ ես։ Հա գիտացալ։ Ինչ ես գիտացալ։ Որ թուրքերը հարդակվել են մեզ, մեր քաղաքի վրա և մեր հայրենիքի։ Դե առաջին օրը ստի ասկսվա։ Դա սատուն հանկարծ ասավա, սող քետիկ ճրտները, հատե դիր սկսվավա, այդ օրան է, թուրքերը սկսել են մեզ բավատ բաներ անելը։ Այդ վատ բաներն իրենց ազդեցությունն են թողնում Մարտինի հոգեկերտվածքին և գենետիկ հիշողության վերաճում դիրքորոշման։ Այդ տարիքում անգամ հայը գիտի հայրենիք ու տարածք տերմինների տարբերության մասին։ Եկել եմ խախտի մեր սամանները։ Ես շատ տխրվել եմ, որ թուրքերը այդպես են արել, բայց ես այդքան չեմ տխրվել։ Մեր հայերը կհաղթեն թուրքերին, որովհետև իրանք ավելի են ուժեղ, մեկ էլ ավելի ու խելոք, չեմ թուրքերը։ Ես շատ չեմ սիրում, որ շուտը և որ խաբում են։ Սիրում են, որ ոչ մեկը չի խաբում, բայց թուրքերը սիրում են, որ բոլորը խաբում են։ Այդպես էլ իրանք հարձակվել են մեր հայրենիքի վրա։ Մենք իրանք ասել են, չի հարձակվեցիք մեր հայրենիքի վրա, բայց իրանք ուզում են հարձակվեն և վերցնեն մեր հայրենիքը։ Ես այդպես մտածում եմ, որովհետև բոլոր հայերը ավելի են սիրում իր հայրենիքը, քան թե թուրքերը իր հայրենիքը։ Դրա համար իրանք ուզում են, որ իր հայրենիքը դառնա ավելի մեծ։ Մեծ է, բայց ուզում են Ադրբեջանը, որ ավելի մեծ դառնա։ Ծալքերի խորությամբ հանդերձ նման մտածելակերպը բացատրելի երևույթ է, այլապես մեր այն հարցին, թե ինչումն է հայ զինվորի հաջողությունը, այդքան հստակ ու կտրուկ չէր հնչի։ Հայ զինվորը ինչիավա ուժեղ։ Ծսմարտությունով։ Պետք է արդյոք լրացուցի ճապացույց Հայկի և Բելի հակամարտությունում, եթե այն այսքան ակնհայտ է։ Մարտինը Արցախյան հիմնախնդրի լուծման դիվանագիտական տարբերակն էլ գիտի, միայն թե որքանով է այն կիրառելի, դժվարանում է ասել։ Դե ուրիշ ձևի էլ է դա հնարավոր։ Օրինակ։ Կարելի է, դե գրիվ չի սարքած, բայց խելքով կրված։ Իսկ իրանք այդքան խելք ունեն մեզ հետ կռվելու։ Ոչ, իրանց ուժ ունեն, բայց մեզ խելք ունեն։ Ուժը ուժեղ է, բայց խելքը ավելի է ուժեղ, քան թե ուժը։ Մեծ քաղաքականության մեջ Մարտինի վերլուծություններն էլ կարծես թե իրականությանը մոտ են։ Ռուսաստանը ճիշտ չի անում, բայց ինձ թվում է, թե իրան պրեզիդենտը շատ չի խելում, դրան հետ թողում է, Ռուսաստանը իրանց օգնի։ Ես չգիտեմ այդպես, բայց ինձ թվում է, թե իրանք փող են տան, ինձ դիա թվում, զենքեր են տալու։ Այնուամենայնիվ, պատերազմ լինելու դեպքում ով կհաղթի։ Մարտինի պատասխանը միանշանակ է և այն սուբյեկտիվիզմից բխող չէ, այլ հիմնավոր բացատրություն։ Հայերը, որովհետև մենք այդպես մտածում ենք, բայց միակ մտածելը չէ այդպես։ Մենք ինքնուրույն շատ ուժեղ ենք, սաղ միասին։ Միասնականության անշեղ գործող փաստը հայտնի է անգամ ազգի ամենափոքրիկ ներկայացուցիչին, իսկ խորհելու ու գործելու մենաշնորն այնուամենայնիվ վերապահված է մեծերին։ Եվ ուրեմն, ահա թե ինչ երազանքներ ունի Մարտինը, ուշադիր։ Դե եթե մի հատ երազանք ունի, ես էլ մի հատ երազանքան կսարքիմ 3 երազանք, ավել տռնա 4 երազանք։ Առաջի երազանք ասիմ ավե սաղ մեր քաղաքը լավինին։ Երկրորդ երազանք կասիմ ավե վեշմին մարդ մի վիրավորվեց թուրքերին անա։ Իսկ երրորդն էլ կասիմ, ավել միստ մուխաղ ենք։ Իմ ամենամեծ երազանքը, որ մեր հայրենիքը շատ խաղաղ լինի։
Հավատում եմ, որ իմ երազանքս կարող է կատարվի։ Աններելի է կոտրել այդ հավատքը։ Մեր վերջին հարցին, եթե երկրի նախագահին խնդրանք ունենար, ինչը կլիներ, Մարտինն ասաց. Ես կպահանջեմ, դու գա մգմին պեն անիկ ավել խաղաղ լինի մեր հայրենիքը։ Մի բառ այդպես։